Ամեն տեսական էլ ունենք ջրերի, նայեք, սենց սարքում ա կինս։ Ինչ եք որ նա, ինչն է հետաքրքրում։ Դուք եք հավաքում։ Այո, էսի կինս է հավաքում դեռ։ Այսենց։ Սաղ ինքն է հավաքում։ Ինչքան եք վաճառում, որը ինչ արժե։ Ու նայած։ Պուճուրը պուճուր գինա, մեծը մեծ գինա։ Հետաքրքրվածություն կա տուրիստների Դե մի մոտ։ քիչ պակասել են տուրիստները։ Ինչով է պայմանավորված։ Դա էս քաղաքականության հետ է երևի, չգիտեմ։ Ռուսն է շատ պակասել։ Այսինքն առաջ ռուսները ավելի շատ էին գալիս, ավելի շատ են էին գալի։ Հիմա գնում։ եվրոպացիք են գալի, նրանք քիչ են առևտուր անում։ Ինչու՞։ Չեն հավանում, թե ինչ որ Հավանում են, ռուսի պես չեն տանում, էլի ոնց որ ռուսն է տանում։ Սեր չունեն ջրերի նկատմամբ։ Դե շատ քիչ երևի։ Ունեն, բայց երևի ինքնաթիռը չեն կարող տեղավորեն։ Բագաժը շատ քիչ է, ձեռի բագաժներով են գալիս։ Ռուսները շատ են գնում։ Այո, ռուսները գցենք էլի քիչ են առնում, բայց շատ առնողները կան։ Ջրեր սիրում են հայկական ռուսները։ Օրվա կտրվածքով քանի տուրիստ է գալիս ձեզ մոտ։ Ինչ իմանաս, կարող է 10 հատ գա, կարող է вообще չգա, կարող է 2 հատ գա։ Իսկ տեղացիներն էլ են գնում, թե իրենք իրենց համար պատրաստում են։ Չէ, իրանք իրենց համար պատրաստում են իրենք։ Առանձնապես չեն առնում տենց։ Ստե տեղացիները իրենց համար պատրաստում են, այս տարի չգիտեմ կպատրաստեն թե չէ, ծիրանը շատ թանկ է, համ քիչ է, համ Այո։ Այդ թվերով որ եթե պատրաստեն ջրի գինը, օրինակ հիմա ծիրանի գինը 4000 է, կարող է 6000 դառնա։ Ձմռանը։ Հա, որովհետև քանի կիլո ծիրանից է մի կիլո լինում։ 5 կիլոից մի կիլո ծիրան է առնում ենք, բայց մենակ մենք սարքում ենք։ Դուք եք պատրաստում։ Դե ամեն մարդ իր գործով է զբաղված, չեր պատրաստողը իրա, վաճառողը իրա, պատրաստողը իրա։ Ձեր հիմնական զբաղվածությունն է, ընտանեկան զբաղվածությունն է։ Մարդուկին։ Երեխեքին ամուսնացրել ենք, մարդուկին մեզ բիզնեսով ենք զբաղվում։ Ինչա։ Սիրով եք աշխատում։ Այո, սիրով ենք աշխատում։